Ulek gnu. Dalek ulek gnu. Երկինք այնքան մեծ է ու այնքան հեռու, հասցե թողեք, տղերք, հասցե թողեք։ Կիսած զրույցներս դրել եմ ծրարի մեջ, նամակներս մնացել են ճամփին, ինչ հասցե գրեմ։ Երկնքում հասցեներ կան միթե, ում ասեմ, որ կարողանա ձեր կենացը խմել այնպես, որ կուլ գնահացը դառնաղի։ Ճերմակ թղթի վրա ծառեր են նկարել ձեր բալիկները, ծառը ծաղկել է թղթի վրա, ծառը ծաղկել է, նրանք չեն ժպտում։ Ժպիտները աստղեր են դարձել, երկնքում աստղերը շատ են, էլ տեղ չկա։ Հիմա երկրին են աստղեր հարկավոր, աստղեր վերցրեք, եկեք, ուրեք գնում տղերք։